Բաղմիջնադարում քրիստոնեությունը որպես պետական կրոն հռչակելուց հետո հայ ժողովուրդը հայտնվում է դժվարին կացության մեջ։ Սրադաշտական Պարսկաստանը եւ Բյուզանդական Կայսրությունը Հայաստանին տեսնում էին իրենց արբանյակի դերում եւ 387 թվականին Հայաստանը բաժանվում է արևմտյան եւ արևելյան մասերի։ Արևելյան Հայաստանը հայտնվում է Պարսկաստանի Գերագույն Իշխանության Տիրապետության տակ, որտեղ իշխում էր Սասանյանների դինաստիան։ Հայ իշխանները դառնում են Սասանյանների վասալները, նրանք պարտավորվում են վճարել սահմանված հարկը եւ պատերազմի ժամանակ իրենց զորքը տրամադրել արքայից արքային։ Երկար ժամանակ Պարսկաստանը հանդուրժում էր Հայաստանի կիսանկախ վիճակը, բայց Հասկերտ II-ի իշխանության գալուց հետո սկսվում է Արևելյան Հայաստանի ներքին ինքնուրույնության ոչնչացումը։ Օրինակ Գերագույն դատավորի գործառույթները, որոնք իրականացնում էր հայոց կաթողիկոսը, դրվում են պարսիկների գերագույն քրմի վրա։ 422 թվականին Հայաստանի զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար է ընտրվում Վարդան Մամիկոնյանը։ Վարդանը հայոց առաջին եպիսկոպոսապետ Գրիգոր Լուսավորչի ժառանգներից էր։ Պարսկաստանի կողմից ամենամեծ հարվածը, սակայն, այն պահանջն էր, ըստ որի Հայաստանը պետք է ուրանար քրիստոնեական հավատքը հոգուց զրադաշտի։ Արտաշատուն գումարված գերագույն հոգևորականության եւ աշխարհի կազմնվականության հավաքը կտրականապես մերժում է այդ պահանջը։ Սասանյան արքային նմանօրինակ պատասխանն են տալիս նաեւ վրացի եւ աղվան ֆեոդալները։ Մերժումից հետո Հայաստանի, Վրաստանի եւ աղվանքի ազնվականության ներկայացուցիչները կանչվում են Տիզբոն, Պարսկաստանի մայրաքաղաք։ Հայաստանի ներկայացուցիչների թվում էր Հայաստանի մարսպան Վասակ Սյունին եւ զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Վարդան Մամիկոնյանը։ Այդ հրավերը ծուղակ էր։ Իրավիճակից դուրս գալու եւ հակազդեցություն ձեռնարկելու համար բոլորն առերը սուրանում են քրիստոնեությունը եւ որպես հարգանքի նշան տուն վերադառնում թանկարժեք նվերներով։ Ժամանումից անմիջապես հետո Վարդան Մամիկոնյանն իր վրա է վերցնում ապստամբության ղեկավարումը, իսկ Վասակ Սյունին անցնում է դրա անմիջական կազմակերպմանը։ 450 թվականի աշնանից սկսում են արագ կերպով համալրվել հայկական զորքերը։ Թիկունքի ապահովման համար վերացնում են Հայաստանում տեղակայված պարսկական մի շարք կայազորներ։ Դաշինք է կնքվում Վրաստանի եւ աղվանքի հետ։ Ապստամբության կազմակերպիչներն օգնության համար դիմում են Բյուզանդիային, բայց մերժում ստանալուց հետո այդ թվում Բյուզանդիայի ենթակայության տակ գտնվող հայ իշխաններից Վասակ Սյունին կտրականապես փոխում է իր դիրքորոշումը։ Նա անխելամտություն է համարում պարսկական ահեղբանակի դեմ պատերազմը եւ անգամ փորձում է կանխել ապստամբությունը։ Հաջողության չհասնելով Վասակը բռնում է դավաճանության ուղին, մի քանի նախարարների հետ անցնելով պարսիկների կողմը։ 450 թվականի աշնանը բոլոր ապստամբած նախարարները հավաքվում են ընդհանուր ժողովի, որի ժամանակ Վարդան Մամիկոնյանն ընտրվում է հայոց տանուտեր։ Ապստամբների զգոնությունը թուլացնելու եւ նրանց մարտական ոգին կոտրելու համար Հասկերտ II-ը ուղերձը հղում, խոստանալով այլևս չստիպել հայերին հավատուրացության, ինչպես նաեւ թեթևացնել հարկային բեռը։ Այդուհանդերձ այդ հնարքներն այլևս իզորու չեն ժողովրդին մոլորեցնելու։ Հաջորդ տարվա աշնանը ապստամբությունը ճնշելու համար Սասանյանները մեծ զորք են ուղարկում՝ մոտ 200,000 զինվոր։ Հայաստան մտնելով Հեր և Զարևանդ գավառներից, զորքն առաջ է շարժվում դեպի երկրի խորքը, իր ճանապարհին ավերելով ամեն ինչ։ Թշնամուն հետ մղելու համար Վարդան Մամիկոնյանի հրամանով Արտաշատում կենտրոնանում են նախարարական զորքերը։ Ծորատեսին Վարդան Մամիկոնյանը, ինչպես հաղորդում է պատմիչ Եղիշեն, դիմում է զորքին հետևյալ խոսքերով. «Չերկնչենք ու չվախենանք հեթանոսների բազմությունից, և ոչ էլ մահկանացու մարդու ահռելի սրի դեմ թիկունքներս դարձնենք, որ եթե Տերը հաղթությունը մեր ձեռքը տա, ոչնչացնենք թշնամու զորությունը, որպեսզի հաղթանակի արդարությունը, իսկ եթե հասել է ժամանակը մեր կյանքը սուրբ մահով ավարտելու այս պատերազմում, ընդունենք ուրախ սրտով, միայն թե արիության ու քաջության մեջ վախկոտություն չխառնենք»։ Առաջնորդելով 66,000-անոց ազատարար բանակը, Վարդան Մամիկոնյանը սրընթացորեն շարժվում է թշնամուն դեմ հանդիման, որն այդ ժամանակ դիրքավորված է լինում ավարայրի դաշտում։ Սպարապետ Մամիկոնյանն իր զորքով շարժվում է հենց այնտեղ, հակառակորդ բանակներին բաժանում էր Տղմուտ գետը։ 451 թվականի մայիսի 26-ին հակառակորդ զորքերը դիրքավորվում են և կեսօրին սկսվում է ճակատամարտը։
առաջինը հարցակում են հայկական զորախմբերը, անցնելով Տղմուտ գետը նրանք ներս են թափանցում թշնամու մարտական դիրքեր։ Պարսկական բանակը իրարանցման մեջ է ընկնում եւ նահանջում, սակայն շուտով պատկերը փոխվում է։ Վերադասավորելով ուժերը հակառակորդն անցնում է հակահարձակման, ունենալով թվային առավելություն եւ հմտորեն օգտագործելով մարտական փղերը, պարսիկները շրջափակում են հայկական ուժերի ձախ թևը։ Հենց այդտեղ է լինում Վարդան Մամիկոնյանի զորագունդը։ Երկու կողմն էլ մեծաթիվ կորուստներ են ունենում, բայց չեն զիջում մեկը մյուսին։ Հայերը պայքարում էին զարմանալիորեն անձնազոհաբար, նախընտրելով մահ նոտարի լծից։ Ճակատամարտի հենց այդ փուլում էլ զոհվում է սպարապետ Վարդան Մամիկոնյանը, ասելով պատմական նախադասությունը. «Չգիտակցված մահը մահ է, գիտակցված մահը անմահություն»։ Այնուհետև զոհվում են նաև հրամանատարի հավատարիմ զինակիցները, մնալով առանց սիրելի առաջնորդի և սեղմվելով մեծաթիվ պարսկական զինուժի կողմից, հայերը ստիպված են լինում անցնել պաշտպանության և մութն ընկնելուն պես հեռանում են մարտի դաշտից։ Հայտնի պատմիչ Եղիշեն, որ նավարայրի ճակատամարտի ականատեսներ, այսպես է նկարագրում դրա հետևանքները. «Եվ որովհետև ժամանակը գարնանային էր, ծաղկալից դաշտերը լցվեցին հորդահոս արյունով»։ Մանավանդ, երբ մեկը տեսնում էր ընկած բազմաթիվ դիակների կույտերը, սիրտը կտրատվում էր, լսելով խոցվածների մռմռոցը, վիրավորների թավալ գլոր սողալն ու շարժվելը։ Եղիշեի վկայությամբ ավարայրում պարսիկներն ունեցան 3544 զոհ, հայերը 1036։ Ռազմական արվեստի տեսանկյունից հենց ճակատամարտում հաղթող չեղավ, բայց ոգու և ժողովրդի հավատի տեսանկյունից պարսիկները ջախջախիչ պարտություն կրեցին։ Պարսից արքան ապշել էր առ Քրիստոս հայերի հավատարմությունից ու սարսափել համաժողովրդական ընդվզումից և միասնությունից։ Արդյունքում պարսից բանակը հետ է կանչվում Հայաստանից, դադարում են կրոնական հետապնդումներն ու նվազեցվում հարկերը։ Ավարայրի ճակատամարտը հայ ժողովրդի պատմության ամենափառավոր էջերից է, որը հետագա դարերի ընթացքում ոգևորել է հայ ժողովրդին, այն դարձել է հայերի անձնուրացության և ազատասիրության խորհրդանիշը։